Թույլ կտաք դիմել, պարոն լեյտենանտ։ Ոչ մի կերպ։ Լավ էլի։ Մինաս մարդ չգիտի արդեն քեզնից ինչ սպասի։ Պարոն լեյտենանտ, ավագ սերժանտ Մինասյանը ներկայացել է իր սեփական կամքով։ Մինաս, ոչ տրամադրություն ունեմ, ոչ էլ ժամանակ։ Այ, գիտես, ես հարսնիքներից եմ եկել, հա, ես էլ вообще տրամադրություն չունիմ, ժամանակ չունիմ։ Ինչ խես որ ինչ նորություն կա, Մարիս ինչ եղավ, այդ ինստիտուտը ավարտեց, թե տարին չի լրացել է։ Երկու բանի համար եմ եկել, աբջան։ Խոսք ասենք չի եղել, որ այնպես ենք, որ Մարին ինստիտուտից դուրս մնա։ Լավ չէ, հա։ Ես էլ գիտեմ, որ լավ չէ։ Մանավանդ որ հանակիր։ Իսկ մի ավելի լուրջ է, լսեմ։ Չենք կարող այնպես ենք, որ Մարին էլ չուզենա սորվի։ Խոսքից ախպեր, չեմ ուզի սորվի, ինչքան սորվա, հերիք է, всё, կուզեմ երթամ ընտանիք կազմեմ, չի անի։ Մինաս, եթե հենց հիմա դու ստեղից դուրս չեկար, ես քեզ դուրս կհանեմ։ Հարց չկա, հասկացա, հերիք է դուրս չեկա։ Բայց խմ լավ բան էի մտածել, երեկ գիշեր մտածել էի։ Դու էլ որ քիչ մտածես, չոգես որ դիգ աշխատող բան է, աբջան, հա, ինչ կյանի, նա շատ է քեզ ինչքան կուզե թող սորվի։ Թող դուրս գնա, ասում եմ։ Լավ, մի հատ լրիվ ուրիշ բան պետք է ասեմ, էս նոր ասածներիս հետ вообще կապ չունի։ Չէ, չեմ ուզում։ Ծո կսեմ вообще կապ չունի, աբջան, հենց մի հատ լեյտենանտի աստեղ դու էլի։ Չունեմ, չէ, գնա։ Վայրատ չկա, հոգիդ խորունգ է, դարակները կյան։ Լեյտենանտի աստղը ինչ ես անում։ Դու հեչ, պես առանձնապես աստղ, էլ ինչ պիտի, գցեմ ջևս մնա անձի մար, էլի։ Թեթև աստղ։ Արա, չէ, ախպոր պես, Մինաս, դու ունես բան ես անելու, վերջի տակից չկարողանանք դուրս գանք։ Թող գնա, չունեմ ոչ մի բան։ Տես եղավ, հա։ Ուրեմն ախպերդ երկրորդ վաշտից գա, հասնի ստեղ, ես ցամերորով քեզնից մի հատ եմ աստղ ուզե, ու երկկից չեմ ուզե, քեզնից կուզեմ, է, տունձի մերժես, հա։ Լավ։ Թույլ կտաք երթալ, պարոն լեյտենանտ։ Վաղուց արդեն թույլ եմ տվել։ Լսում եմ։